Ճանապար, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Հայ ազգ, հայ արարիչ ազգ, ում երակներում հոսում է հայի այրում, ով իրեն համարում է հայ, հասկացեք, ամեն մի հարցում գտեք մեկ պատասխան, միայն մեկ պատասխան, այդ դեպքում դուք կլինեք հզոր, դուք կլինեք ուժեղ, դուք կլինեք խելացի, մեկ գնա նրան, որ մի փոքր լափի համար վաճառեք ձեզ, վաճառեք հայրենիքը։ Հասկացեք, այսօր ամենաճակատագրական ժամն է հայ ազգի համար, և 10 միլիոն հայերդ արթուն եղեք։ Ինչու, ինձ հարցեր են տրվել, որ ինչու չեք դուք վերասրել այդ 4 սրիկաներին։ Շատ են եղել փորձերը, բայց Հայաստանի Հանրապետությունում մարդ չկա, 90-ական թվականների ես մի քանի օգու հետ, որ մեկի մայրը դա խափանեց, կա այդ տաքսիստը 73 տարեկան անձնավորությունը, որը կարող է դա ասել, տղաները գտել են մի 2 տարի առաջ այդ մարդում։ Եղել են շատ փորձեր, նույնիսկ մինչև այս տարվա հոկտեմբերի 22-ը եղել են այդպիսի փորձեր, մերոնք եկել են, փորձել են այն կվարծիրաները գնել, որտեղից հնարավոր է դրանց վերացնել, առաջարկել են կրկնակի գումարը, առաջարկել են արտասահմանում իրենց լավ բնակություն, միայն չգրանցվի իրենք հեռանան, հետագայում գրանցեն, մարդիկ չեն համաձայնվել, և ասվել են չի համար, և ասվել են լուրջ մարդկան, չի ասվել թափթփուկների։ Երկրորդ հարցը, 6-ը փոքր է 10 միլիոնից։ Ինձ ասում են, քանի որ և բանակում, և ընդհանրապես սնայպեր ես քեզ համարում, ինչու չես գնացել 44 օրյա և այսօրվա պատերազմի։ Նախ 44 օրվա պատերազմը, մինչև պատերազմի սկսվելը ես գիտեի, որ դա ծախված է, ես սպասում են Նիկոլի Լակոտը բանակից վերադառնա, որպեսզի սկսվի այդ խեղաթյուրությունը, որի մասին նորից հարց եք տվել, երեկվա ֆիլմի նորից կխոսվի, բայց ես ունեմ այլ առաքելություն, և իմ տարիքը այնպիսին է, որ ես պետք է 10 միլիոնին բացադրեմ, որ ինչ է կատարվել, ինչ է արվում և ինչ պետք է անենք։ Եվ այդ ֆիլմում, անցած ֆիլմում նաև ասացի, բոլոր հայերը դուրս եկեք Հայաստանից, ես ատոմակայանի հետ կպայթեմ, մեծ հարցերում ես կարող եմ լինել, փոքր հարցերը դա ինձ համար չեն։ Մի դեպ պատմեմ, Արտասամանյան մի լավ երկրում մի տեղից դուրս եկա և մի շքեղ փողոցով քայլում էի, մի արկաուլիկ դուրս եկավ իմ կեսի չափ և բղավեց, սիգարետ դուր, քանի որ ես մեջի չեմ հանում տալիս օտարներին, այլ տուփը ներկայացրեցի նայելով նրան, երբ որ կեղտոտ ձեռքերը մեկնեց, ամբողջ տուփը տվեցի նրան, փողել դուր, խետ-խետ նայեցի այդ անձնավորությունը, գնաց, մոտեցավ մի բարեկիրթ անձնավորություն, ասաց, ինչի տվեցիք նրան ամբողջ տուփը և ձեր վրա գոռում էր, ասացի, ես չուզեցի այստեղ պրոբլեմ կամ քաշքշուկ լիներ, կամ ես նրան հարված էի, քանի որ ես ունեմ այլ առաքելություն իմ ազգի համար, փոքր հարցերում ես չեմ փորձում մարդկանց հետ վիճել կամ մարդկանց հետ ընդհարվել, իմ գործը այլ է իմ երկրի համար։ Այդ մարդը նայեց, սեղմեց ձեռքս, ասեց, մի գուցե հետագայում իմ մեջ վերլուծեմ, հասկանամ, և գնաց։ Չորրորդը, հայը խիզախ է, բայց սամանը չի տեսնում։ Այսօր
ծակումով հայեր, որոնց երակներում հոսում է հայի բարձրագույն արարիչ ազգի արյունը, խիզախությունը, որում ամբողջ աշխարհն է զարմացել, որ այդպիսին է հայը, այսօր պաշտպանում են մեր հայրենիքը, բայց սիրելի հայեր, սիրելի խիզախներ, ձեզ ասեմ, եթե այսօր մեր հայրենիքը սա է և դրսում այդ լկտի անվորակ խուժամն է թուրք ազերիները, ապա ներսում մենք ունենք նույնպես լրտեսներ, տականքներ, ազգադավներ, ոչայեր, որոնք ներսից պաշտպանում են դրսին։ Եվ դուք հայտնվել եք այս մասում։ Եթե ներսից ձեզ հարվածում են թիկունքից և սրանք են հարվածում, ապա սրանք մեծանում են կամ սրանք մնում են նույնը, դուք եք սկսում փոքրանալ և ձեզ վերացնելը շատ հեշտ է։ Այսինքն ձեր մեջից պետք է լինեն նաև մարդիկ, որոնք պետք է վերացնեն ներսի խուժանին, ներսի լկտի այդ տականքներին, եթե դա չեք անում, ապա հայրենիքը վերանալու է աշխարհի երեսից։ Մի քանիսն էլ անդադար ասում են, որ Նիկոլը և մյուսները դրանք օտարերկրյա լրտեսներ չեն, նրանք հայեր են, մի գուցե լավ չեն կազմակերպել։ Դրա համար ես նաև ներկայացնում եմ ես և Հանսը։ Ինչպես նախորդ ֆիլմերում ներկայացել եմ, գերմանացի Հանսը, դա իրականում հայ է, միջին դարերում։ Նրա ընտանիքը տեղափոխվելով Գերմանիա, այսօր ինքը մաքուր գերմանական արյուն ունեցող մարդ է հանդիսանում, որը նաև Գերմանիայում փոքր մարդ չէ, բայց և ես Հանսի հետ վիճում էի, Հանսը ասեց, եթե դու ապացուցես այն ամենը, ինչ ասում ես, ես քեզ կդիմեմ ամենաբարձր տիտուլով։ Եվ ես Հանսին ասացի, որ Էվա Բրաունը և Հիտլերը ինչպես են կատարել, լինելով անգլիական լրտես Գերմանիայի ոչնչացումը։ Եվ նա համապատասխան մարդկանց դիմեց և ստացավ պատասխանը, որ այո, կան այդպիսի լուսանկարներ Էվա Բրաունի կողմից կատարված, որը համընկնում էր իմ ասացի հետ, Հանսը երկար նայեց, գրկախառնվեցին և գնաց, դրանից հետո ինքը ինձ դիմում է այլ անունով։ Ինչու համար սա ասացի։ Հազար անգամ ձեզ ապացուցվել է, որ դրանք լրտեսներ են, հազար անգամ դուք ինքներդ եք տեսել, հիմա ինչի վրա եք կասկածում, վախենում եք, թե կասկածում եք վերացնել այդ լրտեսներին։ 10 միլիոն հայեր, այսօր մենք հայրենիք ենք կորցնում։ Մեր գորը ուղարկեց ինձ հայ աղջկա երգը և ասեց, ինչ կարող ես ասել այս մասին։ Ես երաժշտության բարձր որակի երաժշտություններ լսող և կատարող նույնպես գրող, 8 անգամ լսեցի այս աղջկա կատարումը, մեկը մյուսի հետևից, և որքան լսում էի այս կատարումը և նայում նրա դեմքին, տեսնում հոգու խորքու այն ուրախությունը, որ ունի հայ տղան այդ առաքելությունը, մեր հայ ազնիվ, հերոս, արարիչ ազգի որդին ունի այդ հնարավորությունը, պահպանելու հայոց հողը,
Այո, ձեր կինքը լինի կապույտ, որ այսպիսի գեղեցիկ, անկրկնելի ժպիտով հոգու խորքից աղջիկները ունենան հանգստություն և գեղեցիկ ապրեն իրենց հողում։ Դա մի հոյակապ կատարում էր, որը թույլ է տալիս ինձ արտահայտելու այս ինչ կասեմ իմը։ Այս աղջկա երգը և այս աղջկա նկարը պետք է լինի այն սիմվոլը, ազատագրել վերջապես մեր հայրենիքը ներսից և դրսի խուժաններից։ Հայ երիտասարդ, ես քեզ եմ դիմում։ Եթե սամանին հանձնվում էիր և քեզ տանում էին Բաքու մորթելու, ինչ էիր մտածում։ Այն մի քանի հոգու մասին է խոսքը։ Ո՞վ է պաշտպանելու այս աղջկան։ Ո՞վ է պաշտպանելու այս գեղեցիկ ժպիտները, որը 5000 տարուց ավելի չի փոխում իր գենը։ Եվ այսօր դիմում եմ Հայաստանում գտնվող և 10 միլիոն հայերի մեջի այն երիտասարդներին, ով է լինելու ձեզնից մեկը, որ ոչնչացնելու է ներքին ոսոխներին, այդ լկտի տականքներին, և գա այս աղջկա դեմը կանգնի կամ ձեռքը խնդրի կամ ասի, որ իզ եթե ընկեր ունես, խնդրում եմ ինձ համար էլ կատարել այս երգը, ես եմ այդ հայ տղան, որը կատարեց քո ցանկությունը և քո գեղեցիկ ժպիտը չի վերանա։ Կա այդպիսի տղա, կա այդպիսի երիտասարդ, որը նման աղջկա համար, որը նման աղջկա հայրենիքի և հողի համար կկատարի այս ամենը։ Եվ պատասխան բոլոր հայերին, այս աղջկա երգը և այս աղջիկը պետք է լինի այն սիմվոլը, որ մենք 10 միլիոն հայերով պետք է միանանք և ճաղջախենք ներսի ոսոխին, իսկ դրսի ոսոխը խելագար կպախչի մեզնից։ Այժմ այն հարց է, ճանապարհը։ Իմ տարիքավորները և իզնից մեծերը լավ հիշում են, որ այստեղ կար միայն Ադրբեջանին Նախիջևանի հետ կապող երկաթգիծը, որով նաև Հայաստանի բեռները Ռուսաստանից Ադրբեջանով 84% գալիս էր Նախիջևանով և Հայաստան, մեծամասամբ այն վառելանյութերը, որոնցով հայկական տեցերն էին աշխատում։ Այլ ճանապարհ չի եղել, իսկ եթե Ալիևը մտածում է, որ այլ ճանապարհներ եղել են, ապա ազերիները գալիս էին Վանաձոր, Երևան, չգիտեմ, հասնում էին նաև Գյումրի, թե չէ, իհարկե կհասնեին, նույն Բերյան և այլ հայկական շրջաններ, և միայն աշխատում էին շուկաներում իրենց արտադրանքը գյուղատնտեսական էժան վաճառում հայերից և հեռանում, Հայաստանի ստանելով կարակ, սիգարետ և շաքարավազ։ Ահա այն ինչ տեղի ունեցել կոմունիստների ժամանակ, որ ինչ ճանապարհներ են եղել, ընդհանրապես ճանապարհ չի եղել, դա միայն չի եղել մեջ հանրապետական ճանապարհներ և ադրբեջանցիները տարբեր ճանապարհներով եկել են այդ քաղաքները իրենց ապրանքը վաճառել, Ադրբեջանը սովի մեջ էր և սիգարետից, և կարակից, և նաև շաքարավազից։ Ինչպես նաև ռուսները, երբ որ գալիս էին Հայաստան, գնում էին միայն կանսերվաներ, զարմանում, որ Հայաստանի խանութներում կա կանսերվա, բայց հայերը միս էին միայն ուտում, կանսերվաներ չէին օգտագործում։ Եվ եթե դու կարծնեք Լևոնի Շնիկ, նաև Աշոտ Մանուչարյանին, նա կասի ինչպես էր Լևոնը ստիպել իրեն, որպիսի գնար և Մեղրիում
Ղանդիլյանի տված վագոնները, որով վերջին ադրբեջանական ծերերը պետք է հեռանային Նախիջևանից, որ ռելսերը եւ գնացքի ակները իրար սվարկաներ զոդեր, որպիսի ադրբեջանցիք մնային Նախիջևանում։ Եվ ոչ ոք չհարցրեց, ինչի համար ես դա կատարում։ Լենդրուշ, ինչն է պատճառը։ Միայն խոսում եմ, որ այդպիսի բաները տեղի ունեցել։ Եվ այսօր Նիկոլ եւ մնացած լկտիները թող չասեմ, որ ադրբեջանցիներին ճանապարհ ենք տալիս։ Ադրբեջանցին ճանապարհ չի ունեցել եւ կարող է միայն այս երկաթգծով մեր սկողության տակ անցնել իրենց տարածությունը եւ վերջ։ Երեկվա ֆիլմի վրա հարց էին տվել, դա ոչ թե հարց էր, այլ ավելի պարզ լեզվով ասեք։ Ձեր լեզվով ասեմ, աշխարհը ստիպում էր, որպիսի 7 շրջանները տրվեր, Արցախը մնար Հայաստան։ Իբր սրանք չէին համաձայնվում։ Չէին համաձայնվում նրա համար, որ իրենց ժամանակ առանց կռվի չտրվեր դա։ Եվ Սասնածրեր գործողությունից հետո 16 թվականին Նարիմանովը տալով 800 հեկտարը ստեղծեց, որպիսի ասի, որ մի քիչ էլ համբերեք, ժողովուրդը բունտ է անում, կդնենք այս տականքին և սահուն ձևով կառավարությունը տալով այս կիսախելագարին, որը եթե աշխարհի բոլոր ատոմային զենքերի կոճակն է լինի իր ձեռքին, $1,000 ամբողջ աշխարհը կպայթեցնի, միայն մեկ քառակուսի մետր մնա միայն իրեն համար, ոչ թե Աննայի կամ իրենց լակոտների համար։ Ամենասարսափելի Իսանին նրանք բերեցին, դրեցին այսօր Հայաստանի ռեգին։ Եվ ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, այս երեքը հարթում են նրա ճանապարհը, որ նաև Սյունիքը վաճառի։ Ինչի համար։ Լավրովը պարզ բացադրել էր, որ աշխարհը ստիպում է, որպիսի այդ գրավյալ տարածությունները, որոնք դուք չեք էլ ասում ձեր էթնիկ հողն է, տակ Ադրբեջանին։ Եվ ինչու չէին սրանք ասում, որ մեր էթնիկ հողն է։ Այժմ պարզ կլինի ամեն ինչ։ Եվ սրանք Պուտինին Նարիմանովի միջոցով դիմեցին, որ այն գեր, աշխարհը ստիպում է, որ պետք է տակ, դուք էլ մեր գործընկերն եք, որ պիտի տանք, մեր սուտ պատերազմ ստեղծենք և Ալիևին ասենք գումարով տանք, թե չէ չենք պարտվելու։ Դրա համար և Նարիմանովը, և Նիկոլը զենքեր չէին գնում, այլ գնում էին այնպիսի խայտարագություններ, ինչպես իբր Իսկանդերն է, որը չի կրակում, և այն ինքնաթիռները իբր, որը Նիկոլը գնեց, որը կոմպլեկտավորված չէ հրթիռներով, այսինքն նա միայն խաղալիք է, որը կարող է թռչել այստեղից այնտեղ։ Եվ մնացածը, ինչպես երիտասարդը Վարդան Ղուկասյանն է ներկայացնում, Ղազախստանից և այլ տեղերից անվորակ ապրանք գնելով, որը չել կրակել։ Եվ քանի որ պետք է տային այդ շրջանները, ինչի նրանք տային դրանք առանց գումարի, ավելի լավ էր գումարի դիմաց տային։ Եվ դրա համար առաջարկեցին, որպեսի 8 միլիոնով 7-ը վերցներ Պուտինը, 8 միլիոնը իրենք վերցնեին և նույնիսկ Շուշին և Հադրութի մի մասը տային։ Եվ տալով ուրախացան, և դուրս էին եկել, որ Նիկոլին հանեն, այսինքն Ռոբերտը կամ Սերժը նորից վերադառնար, և այդտեղ Ալևը կատարեց ձիով քայլ Էրդողանի օգնությամբ։ Եվ Պուտինին հասկացեց, և սրանց հասկացեց, որ ունեմ ձայնագրությունները, որը ինչպես է տրվել, նաև այդ Ալեն, Մալեն, որոնք գնացին Վրաստանում, ստացան այդ գումարները, մի քանի միլիոն այդ խաժամուժի համար, միլիարդները սրանք արդեն բաժանել են, հաշվի համարները Ալևը ներկասեց, որ աշխարհը կիմանա և հայերը, որ որտեղ է, որ վաճառել է, պետք է տակ սայլ։
դրամար սրանք այսօր վախենալով որ հայերը գիտեն որ վաճառել են իրենք արցախը այսօր սրան վերացնելուց հետո սա պետք է բոլորին փուրը տա սրան թողել են սրա միջոցով վերացնում են հայաստանը եւ հայերին որպեսի չբացահայտվի որ իրենք գումար են վերցրել արցախը վաճառվել է արցախը ոչ թե պարտվել է եւ նա որ եւ պուտինը չդիմեց եթե մտնում է Թուրքիան այսինքն մենք էլ պետք է մտնենք Ադրբեջան սա արդեն մի ազգի բնաջնջման խնդիր է եւ պատահական չէր որ Էրդողանն էլ այստեղ Ալիևից ուներ գումար, պետք է զորք բերեր, որ ազերիները չէին կարող կռվել, իբր ստեղծվեր այդ իմիտացիան, որ իրոք կռիվ է։ Եվ իրականում հայ զինվորը մոտավորապես 4.5 ժամանոց տարբեր ժամանակ առաջորդից մինչև վերջի օրը ցույց է տալիս ֆիլմեր մեզ, մենք նրան առայժմ չենք ներկայացնի, մինչև սրանք չվերանան, նրա համար որովհետև կարող են հասկանալ, թե ով է ինքը, ինքը կատարյալ զինվոր է, որը ինքը հասկացել է, որտեղ գտնվի, որպեսի չվերանա, իր հետ պահելով նաև մի քանի հայ զինվորներ, որոնք հավատացել են իրը, մնացածին բոլորին վերացրել են։ Եվ զինվորները, քանի որ չեն ունեցել ղեկավարներ աֆիցերական սաստավից, Դա հատուկ է նաև արվել նրա համար, որովհետև արդեն աֆիցերները կհասկանային, որ իրենց տեղանքը հայտնվել է Նիկոլենց կողմից, Նիկոլ Սերժիկ, Ռոբերտ, Սերյան Օհանյան եւ այլն, դրա համար զինվորների տեղը հայտնվում էր եւ ադրբեջանցիք վերևից գցում էին ռումբերը վերացնելով այդ զինվորներին։ Եվ իբր մենք պարտվեցինք, Սամվել Բաբայանը ինչ որ տեղ շեշտում է, չի կարողանում երևի իրենց սպառնում են, որ կարող էին հաղթել, եւ նույնիսկ այդ տանկային դիվիզիայի հրամանատարը հրաժարվում է կռել, փոխ հրամանատարը նույնպես հրաժարվում է կռվել, որովհետեւ այդտեղ կարող էին կալցոյի մեջ վերցնել ազերիների, բայց գումարը վերցվել էր, պետք է Արցախը տարվեր։ Եվ դրա համար այսօր Սյունիքն են տալիս նրա համար, դա Լևոնը լավ էլ գիտեր, որ Սյունիքն էլ է տալու Էրդողանի հետ, ինչպես նշում եմ 127 անգամ Լևոնի փոքրիկ ինքնաթիռը թռել է Անկարա և Ստամբուլ, այս 30 տարիների ընթացքում 16 անգամ էլ այս կիսախելագարն է նրա հետ եղել այդտեղ, երկուսն էլ մասոնական խմբի անդամներին են։ Եվ ահա այն ամենը մասոն Լևոնը, որը նույնպես Կրեմլի ԿԳԲ-ի լրտեսը, ավելի խորամանկ գտնվեց, նաև թքեց Պուտինից վրա և այսօր վաճառում է ամբողջ Հայաստանը։ Եվ սրանք էլ օգնում են նրան, քանի որ կեղտը ջրի երես դուրս չգա, որ իրենք վերցրել են ամեն մեկը 2 միլիարդ գումար վաճառելով Արցախը։ Իսկ Էրդողանն ու Էրդողանի միջոցով Ալիևը ոտքը դեմ է տվել, էս էլ եմ ուզում, դրա համար կտոր ամեն ինչ տալիս են, որ ասում էի ձեզ երշիկի կամ խիարի նման Հայաստանը կտրտելով սրանք տալու են, պատճառը միայն դա է, որ ինչու են նրանք այսօր նաև դա տալիս։ Լևոնը սկզբում համոզում էր սրանց, որ այդ 7 շրջանները կտանք և Արցախի հետ ազատ, անկախ կապրենք և նորից կթալանենք Հայաստանը։ Սրանք գնացին Լևոնի այդ կեղտոտ խաղին նրա համար, որովհետև Հայաստանը մնալու էր 30,000 ոստիկաններն էլ և իրենք Հայաստանը նորից ամբողջ իրենց ծերուններով թալանելու էր և ժողովուրդը լինելու էր ստրուկ։ Բայց Լևոնը արդեն Թուրքիայի հետ ուներ պայմանավորվածություն, որ Հայաստանը ընդհանրապես կկտրվի այսքանը, հետո կվերանա ամբողջ Հայաստանը։ Ինչի կվերանա, որովհետև Նիկոլը մի օր էլ մի սուտ արտահայտություն կանի, կվախացնի վրացիներին, որ այս ախալքյալը կախալցխան են վերցնում, քանի որ սա հանձնվել է, մենք պետք է դա վերցնենք նաև Բագդանովկա, վրացիները կսկսեն սրանց կրտել, և Հայաստանը կմնա փակողում, Թուրքիան
եւ ադրբեջանը երկու կոմից կվերցնեն, բոլորիդ կդոփեն, հետո կգլխատեն եւ այդպիսով կվերանա այդ ամենը։ Ահա թե ինչ է տեղի ունեցել իրականում եւ ինչ է կատարվում։ Այստեղ Պուտինը կարող էր սրանց ապտակել եւ ասել այդ քայլին չեք գնում։ Բայց Պուտինը վերցնելով Արցախը իր զգողության տակ, նա երբեք դուրս չի գալու Ադրբեջան կոչված այդ տարածությունից, եթե պետ լինի այլ փաստաթղթերով Ադրբեջանի ծնկի կբերի։ Նա իրեն համար այսօր եւ Էրդողանն է կարևոր, այդ ինչպես նշել եմ նեղոցներում, նույնպես չի փորձում դիպչել Ալիևին։ Եվ քանի որ դուք ցանկանում եք տղաներ ձեր հայրենիքը վաճառել, խնդրեմ, ես էլ իմ փայեկը վերցնեմ, վաճառեք, ինչպես ցանկանում եք։ Եվ նա այդ ամենը կատարեց։ Դրա բարի որ ես մի շեշտում եմ, գլխավոր օծի գլուխը պետք է կտրել, դուք այդպես էլ չհասկացաք։ Իրականում ինչ է կատարել, մինչև չհասավ այս օրը, չհասկացաք, թե սա ինչ է կատարելու։ Սա ասել եմ մի 10 տարի առաջ, 5 տարի առաջ, 1 տարի առաջ, 5 տարի առաջ, միշտ էլ այս մասին ես խոսում եմ, միգուցե այնքան կրկնել եմ, որ ես ինքս էլ եմ ինձնից զզվել, դիտողները էլ են ինձնից զզվել, թե ինչ եմ այս ամենը անդադ կրկնում, որ գլխավոր հրեշը սա է։ Եվ այսօր այս ոչխարների ձեռքով նա կատարում։ Եվ որպեսի հետագայում չերևա նաև, որ ինքն է այս ամենը կատարել, քանի որ թե Ստամբուլում պահկվի, թե Անկարայում, թե որտեղ, իրեն պետք է գտնեն և իր Դավիթ տղայի և Ջհուդ կնոջ հետ թոռների հետ ոչնչացնեն, նա սրանց էլ է փուրը տալու, ընտանիքներով վերացնելու է սրանց, թող այս ոչխարներն էլ այս ամենը շատ պարզ իմանան։ Հիմա այն երիտասարդներին, որոնք Վրաստանում վերցել են այդ 1-2 միլիոնը, ավելի լավ կլինի հայ ազգի դիմաց բացահայտեք, հեռանաք Հայաստանից բացահայտեք, որպեսզի ձեզ չվերացնեն։ Այդ միլիոնները կթողնենք ձեզ, միայն ասեք ճշմարտությունը։ Եվ եթե ես իրական հայերին ասում եմ, բռնեք ցանկացածին, տարեք պադվալ ծեցեք կասի, և այդպիսով կիմացվի ամբողջ ճշմարտությունը։ Իսկ եթե դուք այսօր պահանջեք, որ այդ զինվորի ասասները ես և ֆիլմերը ցուցադրեմ, դուք դնում եք իրական հային հարվածի տակ, քանի որ դուք ներսից ոչինչ չեք կատարում, չեք ոչնչացնում սրանց։ Եվ նաև հարց է եղել այս մասին, Բևերը լավն է, դուք ինչու եք Բևերին այդպես անվանում։ Եթե դուք 1915 թվականը լավ հասկանայիք, ապա կհասկանայիք, որ Բևերը դա կատարում է նա, ինչ որ կատարվեց 15 թվականին, հայերը Օսմանյան կասերությունը քայքայման եզրին էր և պատերազմ էր հղում Բալկաններում և այլն, հայերը հեղափոխություն էին կատարում։ Նույնը այստեղ հայերը հեղափոխություն են կատարում ներսում, թքելով Ռսի վրա, ամերիկացին չի գալու օգնելու, ռուսն էլ այստեղ ասելու է, որ Ամերիկային կան չէ իր օգնել, Սյունիքը դուք ինքները ցանկացաք տալ, այսինքն այս խաղի ավարտն է սա, այս խաղի ավարտն է, որ Լևոնը հանել է սրանց Մեյդան իբր Ամերիկան գալու է իրենց փրկի Հնդկաստան, Իրան և այլն, բայց իրականում թուրքերը վերցնելու են այսքանը, Ռուսաստանն ասելու է, թող Ամերիկան գա օգնի, Ամերիկան էլ տեղյակ չի, ինչի մասին է խոսքը, ինչը գա, ինչը օգնի, երբ որ իրենք տեղյակ չեն։ Ինչպես կան մարդիկ, որ հայտնում են, այս մարդուն ես ճանաչում եմ, եթե հանկարծ ինձ կպչես, կգնամ այս հզոր մարդուն կասեմ, քու գլուխը կկտրի, բայց այդ հզոր մարդու հետ ոչ մի կապ էլ չունենք, ձեր լեզվով ասած եմ ասում, որ հասկանա։ Ահա թե ովքեր են այս լկտիները, որոնք ամեն մեկը 10,000 դոլարի ստանալու պատճառով, եղիշը ճիշտ այդտեղ չկա, վաճառում են Հայաստանը, վաճառում են Հայաստանը, և այսօրը հավաքվենք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան դրանը։ Հիմա այստեղ նաև մեկ
կեղծիկ ասեմ, Արա Պապյանի եւ այն Ամերիկայի քաղաքագետ Լակոտի անունն եմ մոռացել, Արա Պապյանի եւ դրա արտահայտությունները, որ Ամերիկայի այսինչ կոնգրեսականը, այն ինչը մեզ տվեց խոստում, որ մեզ կպաշտպանեն, նույնիսկ Բայդենի հետ ենք հանդիպում ունենալու եւ պարզելու եւ վրընդելու եւ ռուսներին եւ թուրքերին, ազերիներին Հայաստանի տարածությունից։ Իրականում, եթե դուք մի քիչ հայերդ մտածող անձնավորություն լինեք, ապա այս սրիկաների ասածը կհասկանաք այսպես. Բայդենը իրենց խոսք է տվել, կոնգրեսականները իրենց խոսք են տվել, այ ոչխար, բա ինչեք ամսի 27-ին, նոյեմբերի 27-ին գնում Ամերիկայի դեսպանատան դրանը նորից հաչալու, դխելոք նստեք տեղներդ, խոսք են տվել, թող զորքի իջացնեն, ձեզ էլ դնեն ղեկավար։ Հասկանում եք, որ սրանք այնքան հիմար են, չեն հասկանում, որ կան նաև խելացի հայեր, որ այս տափակ իրենց կեղծիկները կհասկանան եւ ջրի երես դուրս կգա։ Եթե խոսք է տվել, էլ ինչու ես գնում նրա դուռը նորից ճվճվում։ Ինչն է պատճառը, որ նոյեմբերի 27-ին նորից գնալու ես ամերիկյան դեսպանատան դեմը եւ Արա Պապյանն էլ հայտնում է Facebook-յան իր էջերով, որ բոլոր դեսպանատների դեմը բոլոր երկրներում լավ կլինի հայերը հավաքվեն եւ սկսեն գոռալ, գոչալ Ամերիկա արի մեզ օգնի։ Իմաստը, այսինքն, եթե ամեն ինչ կեղծիկ է, ապա այդ կեղծիկը շուտ դուրս է գալիս ջրի երես։ Եթե Բայդենը, կոնգրեսականները ձեզ խոսք են տվել, դուք ներսում գաղտնի ստեղծեք հայերի ձեր միությունը, որ ասեք, այս 120 հոգիս, եւ որ ձեր ինքնաթիռները իջնեն, մենք կընդունենք եւ փաստաթուղթ կներկայացնենք, որ մենք ենք ձեզ հրավիրել Հայաստան։ Էլ ինչ է գոռում գոչում, եթե այսքան հայ հավաքվի, այսինքն մենք կհաղթենք։ Եվ Հայաստանի ազգային հերոսի շքանշան գողացած պորնիկ, Սերժի ոտքի տակի տրիապկը, Սորոսյան տականք եւ նրանց լապամանից օգտվողներ եւ կանադական լրտես եւ այն ամերիկյան լրտես Լակոտը, սուսուփուս հեռացեք, եղիշ դու էլ մի քիչ խելք ավակի դուրս արի այս խայտարագությունից։ Եվ եթե Հայաստանում կա որևէ մեկը, որ հավատում է, որ ժիրիկը հերոս է, ապա դա նույնն է, որ հավատակ, որ երկնքում կա Աստված եւ գալու է ձեզ փրկելու։ Եվ այստեղ ինչ եմ ուզում նաեւ ասած լինեմ, ինձ համար կարևոր չէ, թե ով ինչ է խոսում, եւ մեր տղաները լավ գիտեն, նաեւ ինձ, բոլոր 111 անդամները լավ ճանաչում են ինձ։ Ես եթե մարդու դեմքը երկու կողմից պրոֆիլ է, ֆաս ես դիտում եմ, ես ամեն ինչ տեսնում եմ, որ այդտեղ որքան է խարդախությունը, որքան է խելքը, որքան է ճշմարտությունը, որքան է հիմարությունը, որտեղ որքան է ազգադավությունը, ինձ պետք չէ ասել, որ չէ, ես մարդը գնաց Լևոնին խփեց եւ սա սուրբ է, մի գուցե գնա Լևոնին խփի, բայց դա հատուկ արված լինի, Լևոնը չմահանա եւ այդ մարդուն մենք հերոս ասնենք, հենց Լևոնի սարկած մարդը լինի, եւ ես նրա դեմքին նայելով անմիջապես հասկանա։ Ինչու եւ որ Մոնթեի, Արայիկ Խանդոյանի կամ Պավլիկի դեմքին նայելով ես տեսնում եմ հայի աչքեր, իսկ այս տականքի եւ այս տականքի, այս երեքի հատկապես դեմքին նայելով ես տեսնում եմ պորնիկի հայացք, պորնիկի ազգադավի լկտի հայացք, ինչպես եկաք, այնպես էլ կգնաք, եւ
ավելի դաժան մահ պետք է սրանք ստանան, ես երկուսին անեք, կամ պետք է ստանալ Լևոնը, Սերժիկը և Ռոբիկը։ Եվ նաև այստեղ շեշտեմ, նորից կրկնեմ, որ հասկանալի լինի հարց չտակ, սրանք արդեն սխալ թույլ են տվել, սրանք սխալը նաև, որ ժողովուրդ միացեք մեզ, որ Պուտին ենք տեսնեն, որ ամբողջ հայազգը թքած ունի ռուսների վրա։ Սա Լևոնանց ծրագիրն է։ Եվ ամենակարևոր պահը, որտեղ սրանք բռնվեցին, եւ որ Հարապապյանը հայտնում է, բոլորս հավաքվենք ամսի 27-ին ցանկացած երկրի դեսպանատան դուռ, այ ոչխար, եթե դու հակել ես ըստ պրոտոկոլի շորեր, թե որտեից ես շարել, գնացել ես ամերիկյան կոնգրեսականների կամ Բայդենի հետ պետք է հանդիպեք, Բայդենը խոսք է տվել, այ ոչխար, դեսպանատների դեմը հայերին տանում ես նորից գոռալ գոչալու, որպես ինչ, ինչպես ասացի Կաստրոյի դեպքը, եթե ամերիկացի համաձայնվել էին, ես 10 հոգիդ գախնի կմնայիք, մի գիշերվա մեջ կկատարվեր այդ հեղափոխությունը, ձեր ասած։ Հասկացաք հայեր, որ սրանք պորնիկներ են Լևոնյան։ Եվ եթե աշխարհի քարտեզն ես նայում, մեկ փնտրի որևէ մեկին ձեզ օգնական, ձեզ օգնական միայն տկար հայը կարող է լինել, ուժեղ հայը կարող է լինել, այրյան մեջ և մտքով հայը կարող է լինել, աշխարհում չկա բարեկամ, կա շահ և կա ազգային գաղափարախոսություն, կարդացեք նժդե և կհասկանաք։ Եվ վերջում այս աղջկա երգը և այս աղջկա նկարով համարեք Հայաստանի փրկության սիմվոլը և առաջ հայեր, մենք կործանվում ենք և հետ գնալու այլևս տեղ չունենք, հետ գնալուց նման աղջիկ երեխաներն են, փոքր երեխաները, որոնց հուսախապանելու իրավունք չունենք, այսքանը։